Ստեփանակերտի հոսպիտալում ենք, որտեղ շուրջօրյա առաքելությամբ մեր բժիշկները պայքարում են մեր զինծառայողների կյանքի և առողջության համար, վիրահատարաններում պարբերաբար առաքելությունը իրականացվում և մեր զինծառայողներին անմիջապես բուժօգնությունը տրամադրվում, որից հետո արդեն նրանք վերադառնում են կամ հիվանդացիներ, կամ Հայաստանի Հանրապետություն, Երևան, և կամ վերադառնում են շարք և շարունակում իրենց մարտական ծառայությունը իրենց սինյակից ընկերների հետ և նրանց կողքին։ Հա, գլուխը դիր, ոչինչ, գլուխը ու կողքի թեքի։ Վերջեր մասնակցել ենք մեր խնդիրը դրածը և մեր հրամատարի հրամանը կատարել ենք չէ վերջ։ Ես օրինակ կամավոր սկզբունքներով եմ եկել հենց պատերազմից առաջին օրվանից, ու նման կան բավականին շատ բժիշկներ, եկել ենք ենթակայության զինվորական բժիշկների, հիմնականում շատ արագ հետ են ուզում գնալ, եթե ի վիճակ են, անգամ ունեցել եմ վիրավոր, որ կարելի ասել ի վիճակի չէր հաստատ հետ գնալու, բայց ամբողջ պայքարը հետ է, շուտարեք, ես պիտի գնամ ընկերներս և այլն։ Պակաս չունեք, սարքավորումների պակասն են և դեղորայքի պակասն են համալրվումա, կատարում է ամեն ինչ Վարսը Մակարդակի, կատարում է կվալիֆիկացած բժշկական օգնություն, կատարում ենք ամեն ինչ, որպեսզի կարողանանք զինծառայողներին շուտապույտ վերադարձնել շարք, իսկ այն զինծառայողները, որոնք կարիք ունեն երկարատև բուժման, ուղարկում ենք այլ բուժ հիմնարկներ, թե Արցախ, թե Հայաստանի Հանրապետություն։